Axolot Voyage Ajaravetu. Haras Lotesh, Andrir Kosireli Vairnu Shair Yerasum Anmoranali Champortutyunerits Meka. Yev Komas Navajina 800,000 Anvachar Spinneris. Ajarabet KTM. Misht Statsir Aveli. Մեծագո պարոն վարչապետ, սիրելի Շիրակի հյուրեր, սիրելի շիրակցիներ, շատ կարևոր հանդիպում է այսօր, այդ ցավոք սրտի քիչ շոկը, ես զբոսաշրջության մասնագետ եմ, առանց եթե զբոսաշրջիկը ծառավ է, ամենալավ նյութը դժվար է հասնել. Ուսանք, որ մենք շատ երկար չենք խոսի, այս կարևոր նյութի մասին այդպես հոգնած չենք լինի։ Շիրակի մարզը մենք իրականում գիտենք, որ աշխարհի կենտրոնն է, դա միջորդեր նաև կատակ է, բայց իրականության համապատասխանում է, թե արվեստի կենտրոն է, հումորի կենտրոն է, սպորտի կենտրոն է, ցավոք սրտի նաև էպի կենտրոն է, և դրա հետևանքների մասին նույնպես գիտենք, այսօրվա մեր Շիրակի մարզում մեծ պոտենցիալ ունի զբոսաշրջության զարգացման համար, հատկապես լինելով մի տարածաշրջանում, որտեղ կան մեծ մարդկային ռեսուրսներ, ամենակարևորը տարածաշրջանում են, որտեղ մենք հատուկ ստեղծել ենք մի զբոսաշրջության նոր տեսակ, մարտակենտրոն զբոսաշրջություն, և փորձում ենք ներկայացնել այսօրվա մարտում և իր շրջապատը։ Բնականաբար մենք պատմության առնչվում ենք մեր հուշարձաններին, բայց ամենահետաքրքիրը, որ մեր զբոսաշրջիկները թողել են իրենց կարծիքներում, դա եղել է մարդկանց այդ հանդիպումները։ Ես կուզենայի, որ հատուկ ստեղծվեր բանկ, որը մենք կարող ենք արագ օգտագործել, ոչ միայն հայտնի մարդիկ, նկարիչներ, մենք շատ պարզ մի տուրի անուն ասեմ, մենք ունենք տուր, որը կոչվում են Նունուշտակ։ Ուղղակի մենք գնում ենք բարձրաշենք տուր, հանդիպում ենք Նունուշտակի հետ։ Այսինքն մի փոքր բանը ավելի հետաքրքիր տուր շատ քիչ կա։ Եվ այդ փորձը ես ուսումնասիրում եմ, որ մենք շարունակենք։ Իմ պոտենցիալների մասին ասելով, մեր ամենաթույլ մասը ծմերն է եղել մինչև հիմա, բայց հիմի կարծում եմ, որ դառնա ամենաուժեղ մասերից մեկը, որտեղ մենք ունենում ենք շատ ցնարած ծմերներ, և շատ վերջերս ստեղծել ենք մի քանի տարի արդեն Լոյպեն Չարլի Տաղուգավասկի ագումպը, որի միջոցով մենք հետաքրքիր Տաղուգավասկի տուրեր ենք անցկացնում, իսկ հուսով եմ այսօր նաև նմանատիպ ծրագիր ներկայացնի ինտելեկտուալ ագումպը, մենք շատ հնարավոր ենք, որ հայկական ծմեր պաբը իրականում, որին մենք հանդիպել ենք հենց մեր մի քանի ընկերներով, դա Ցուրտավ լեռան ստորոտին է, Պարտի լճից ոչ հեռու, և հուսով եմ, որ այդ գաղափարը շուտով իրականություն կդառնա, և մենք կունենանք հայկական Լապլանդիա։ Իսկ մարտահրավերներ և դժվարությունների համար դե ասեմ, որ ցավոք սրտի Գյումրին մինչև օրս Շիրակի մարզը և Գյումրին տուրիստական զբոսաշրջային վայր, որպես չի դիտարկվում տուրիստական գործընկերների կողմից, այլ մենք ավելի շատ հարմասարան ենք, և մեր հիմնական հոսքերը տուրիստական գալիս են Վրաստանից, Բավարարասահմանից, իսկ Բավարարասահմանի, հատկապես Վրաստանի կողմի ճանապարհների վիճակը իրոք շատ ցավալի է, շատ ուզենայինք, որ դա հատուկ ուշադրության սկսվել։ Չէ, Վրաստանի մասն ենք, Վրացական կողմ, որտեղ իրոք մեր վարձեան կարևորագույն վրացական վայրերից մեկն է, վարձայից հետո ավելի հեշտ գալիս են Գյումրի, քան գնում են հետ Վրաստան։ Իսկ մեր հիմնական հոսքերը նա հետ սահմանից է գալիս։ Ես կարծում եմ մյուս և երկրորդ էլի բողոքը ճանապարհներից, դա մյուս հրաշալի կմարմաշենի բանկը, որը երևի
Հայաստանի ճարտարապետության լավագույն նմուշներից մեկն է, ու շատ քչերից մեկն է մեր արևելյան Հայաստանի կողմում, այսօր ուղղակի ճանապարհը մեծ ավտոբուսներով անհասանելի է։ Այսինքն մի քանի նմանատիպ, եթե վայրերը մենք կարողանանք պատշաճ ձևով մատուցել զբոսաշրջիկներին, իրոք հոսքը շատ կմեծանա։